Ողջույն բոլորին։ Այսօր տեսանյութը լինելու է դրսում, կարծում եմ ավելի պարզ կերևա, և մենք միասին կգործենք այս փափուճը, որը նախատեսված է նորածնի համար։ Այդտեղ կոճակը կարող եք դուք փոխել։ Ահա, այսպես։ Ինքը մոտավորապես 8 սանտիմետր է, այսքանը։ Դե նախատեսված է հենց նորածինների համար, ոչ թե 0-ից 3 ամսեկան։ Չափսը 9 սանտիմ է, իսկ սա հենց երբ որ երեխան նոր ծնվում է։ Օգտագործել եմ այս թելը։ Ուրեմն սա 50 գրամը 125 մետր և մաքուր 100% բամբակ է սա նորածինների համար, եթե կհետաքրքրի, սա գերմանական թել է, այստեղ Ֆրանսիայում է վաճառվում և նաև իհարկե եվրոպական բոլոր երկրներում, եթե նայում եք, կարող եմ այսպես սա թելի գույները, ինքը շատ բաց վարդագույն է, այստեղ ունեմ նաև նման գույն։ Հիմա մեզ հարկավոր է մարկեր, հա, ինչ-որ նշումներ անելու համար, կոճակ, կարծում եմ ձայնս լավ կլսվի, որովհետև այսօր որոշեցի դրսում գործել։ Ահա, և հելունը գործել եմ 1:60-ով, բայց կարող եք դուք նաև 1:90-ով էլ գործել։ Ուրեմն նորածնի համար հավաքում ենք 15 օղակ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 10, 11, 12, 13, 14, 15. Թել ենք վերցնում և հաշվում 1, 2, 3 և 4-ից գործում 1, և 2 թելով սյուն։ Իդեպ նշեմ, որ այս տակի հատվածը պետք է աշխատեք հնարավորինս ձիգ գործել։ Մենք փորձեմ ավելի ձիգ գործում ենք մինչև այստեղ թելով սյուն ամբողջը։ Եվ հնարավորինս ձիգ։ Եթե այստեղ լավ ստացվի, կփորձեմ, քանի դեռ ամառ է, այստեղ տեսանյութ անել։ Պարզապես այստեղ քիչ սկսել են շատ անձրևներ լինել, տեսնենք։ Այսպես գործում եք մինչև վերջ։ Ահա, գործեցինք մինչև վերջ։ Հիմա այս նույն անցքից գործում ենք ևս 4 թելով սյուն։ Ընդհանուր պետք է մեկ անցքից լինի 5 թելով սյուն։ Չորս և 5։ Պարտադիր հաշվում ենք, որպեսզի սխալմունքներ չլինեն։ Եվ շարունակում ենք գործել։ Այստեղ ուշադիր ենք լինում, այս անցքից չենք գործում, այս մյուսից։ Ինչ-որ, իբրև թե դրսում ենք, բայց ավելի վատ է ցույց տալի։ Այս անցքի բացեք թողնում հենց կողքից, թելը մեզ հետ գործելով, ձգում ենք այս հատվածը, որովհետև այստեղ միշտ անցք է լինում։ Նեք, պետք է լավ ձիգ անել այս հատվածը։ Այև շարունակում ենք բոլոր անցքերի միջով գործել։ Թելը չենք մոռանում մեզ հետ։
Այսպես գործում ենք մինչև այս վերջին անցքը։ Մինչև այստեղ։ Ահա նայեք, սա արդեն մեր սկիզբն է, հենց առաջին օղակն է, որով որ գործել ենք։ Այստեղ ևս գործում ենք մեկ փելովսյուն և այս երեքից երեք, որ բարձրացել ենք սկզբում, այս երեքի այս առաջինից գործում ենք ևս մեկ թելով սյուն և ամրացնում իրար, այստեղ արդեն մնացել է 1-2 թելով օղակներ, այսպես ամրացնում ենք իրար, մեկ օղակ բարձրանում ենք, նույն անցքից, այսպես սա էլ հետնենք վերցնում, որպեսի անցք չլինի, նույն անցքից այսպես գործում ենք, ևս մեկ ոչ թելով սյուն, և այս առաջինը, որը որ թել վերցրեցինք, այստեղ տեղադրում ենք մարկեր։ Դա հետո արդեն գործելուց ինստինքյան արդեն չեք տեղադրի։ Երկրորդ օղակից գործում ենք 1-2 ոչ թելով սյուն, երրորդից գրկին, մեկ անցքից 2 թելով, ոչ թելով սյուն, գործում ենք 5, 1, 2, 3, 4, 5 ոչ թելով սյուն, գործում ենք 5 թելով կիսած սյուներ, 1, 2, 3, 4, 5 Արդեն հասել ենք մեր այս գագաթին, հիմա նայեք, այստեղից արդեն սկսվում է մեր 5 թելով սյուները, այստեղ ամեն անցքից գործում ենք 2-ական թելով սյուն, 1, 2 գրկին, հաջորդին, 1, 2 Այսպես գործում ենք 5-ատին 5 թելով սյան միջով, ամեն մեկ անցքից գործում ենք 2-ական թելով սյուն։ Ահա հիմա շարունակում ենք գործել, մինչև որ այստեղ կմնա 3 թելով 3 օղակ։ Հիմա գործում ենք 5 թելով կիսած սյուն, 1, 2, 3, 4, 5 կիսած թելով կիսած սյուն, և հիմա գործում ենք 5, 1, 2, 3, 4, 5 Հիմա այստեղ մեզ մոտ մնացել է 3 օղակներ, ուրեմն առաջին օղակից գործում ենք 1, 2, մեկ անցքից 2 ոչ թելով սյուն, երկրորդ անցքից գրկին 2 և երրորդ անցքից գրկին 1 և 2, հանում ենք մեր մարկերը և այս մարկերի տեղից ամրացնում։ Բարձրանում ենք 1, 2, 3 օղակ, թել ենք վերցնում և հաջորդից նայք այստեղ, այսա գործում ենք 1 անցքից 2 թելով սյուն։ Հաջորդը կրկին, մեկ րոպե, այստեղ թելեր բաց չթողնենք, 1, 2 հաջորդից կրկին, 1 անցքից 2 թելով սյուն,
Եվ երրորդից կրկին 1 անցքից 2 թելով սյուն եւ չորրորդից 1 2 Գործում ենք թելով սյուն մինչև այս առաջին գործվածքը, մինչև այստեղ։ Ամբողջը գործում ենք թելով սյուն։ Ահա, հասել ենք արդեն այստեղ, հիմա 10 օղակից, ամեն օղակից գործելու ենք 2 ական թելով սյուն։ 1 2 1 2 Եվ այսպես գործում ենք մինչև այստեղ 10 անգամ։ Պետք է այստեղ լինի 20 թելով սյուն։ Ահա, գործեցինք։ Շարունակում ենք գործել մինչև կմնա այստեղ 4 օղակ։ Շարունակում ենք գործել թելով սյուներ։ Ինչև այստեղ 1 2 3 4 Ահա, հիմա մնացել այստեղ 4 օղակ եւ ամեն օղակից գործում ենք 2 ական թելով սյուներ եւ մեզ մոտ արդեն պետք է լինի 60 օղակ ընդհանուր 0-ից 3 ամսեկան արդեն մինչև 3 ամսեկանը պետք է լինի 70 օղակներ։ Դա արդեն հաջորդ անգամ ցույց կտամ, տեսնեմ ինչ ցույց տամ նման փափուճ, արդեն մեկ այլ տեսակով, սա հիմա ես ձեզ կասեմ 0-ից 3-ը ինչքան պետք է գործեք այս հատվածը։ Այսինքն հիմա սա գործում ենք ամեն անցքից 2 ական։ Եվ վերջինը։ Ահա, եւ ամրացնում ենք արդեն այս 3 մեր օղակին։ Հիմա ամբողջը գործում ենք ոչ թելով սյուն։ Մեկ օղակ բարձրանում ենք եւ գործում 60 ոչ թելով սյուն։ Ընթացքում կարող եք հաշվել, եթե ավել գլինի, կարող եք արդեն պակասեցնել, եթե պակասեցնեք անպայման այս անկյունից, այստեղ ոչինչ ձեռք մի տվեք, եթե հանկարծ ավել արած գլինեք, կամ կարող եք քանդել գրկին գործել։ Եվ այսպես գործում ենք ոչ թելով սյուն, ամբողջը։ Գործեցինք, հիմա ամրացնում ենք այստեղ իրար։ Ուրեմն կարող եք այսպես թողնել, գործել միայն մեկ հատով եւ կարող եք նաեւ հիմա այստեղ ցույց տամ, ես գործել եմ 2 հատով, նայեք, ինքը ավելի հաստ է։ Այսպես արդեն որ հատված ուզում եք, թարսու շիտակ եք անում։ Եվ արդեն գործում եք այստեղ այս վերևի հյուսքերից։ Սա 2 հատ ամրացնում եք եւ այսպես հատիկ-հատիկ ամրացնում եք իրար։ Իհարկե հելունով։ Հետո այս հյուսքերից արդեն գործում եք բարձրանում վերև։ Հիմա հաջորդ քայլը բարձրանում ենք 1 2 3 թել ենք վերցնում եւ հետեւի թելերից, այսպես, հետեւից
Ամբողջությամբ գործում ենք թելով սյուներ։ Առաջինը սա է։ Ուշադիր ենք լինում, թել բաց չենք թողնում, օղակ, այսինքն, եթե հարկ լինի կրկին հաշվեք առաջին այս շարքը, գործում ենք այս հետևի թելիկներից, նայեք։ Կարող եք կրկին հաշվել, եթե կասկածում եք, շատ ավելի լավ է, որ եթե հաշվում եք, հաշվարկով գործելը փապուճի համար շատ լավ է։ Այսպես գործում ենք ամբողջությամբ հետևի թելերից, այսպես, այս հետևի թելերից գործում ենք թելով սյուներ և կվերադառնանք այստեղ։ Այս պահը ուզում եմ ցույց տալ, նայեք, ինքը պետք է այսպես թեքվի դեպի վերև և այս հատիկները մնան ներքևում։ Շարունակենք գործել։ Ահա, ես այստեղ մեկ հատ ավել էի արել, չգիտես ինչպես, և այստեղ ամրացնում ենք այսպես իրար։ Հիմա կրկին բարձրանում ենք 1, 2, 3 օղակ, թելենք վերցնում, և հաջորդից գործում ենք 20 թելով սյուն, 1, 2, սա արդեն 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, ևս 10 հատ, 11, 12, 13, և այսպես գործում ենք 20 հատ, ահա գործեցինք 20 հատ, հիմա կրճատումներ ենք անում 10 անգամ, այսինքն, գործում ենք մինչև վերջ ենք գործում, երկրորդից ենք վերցնում, այսպես կրճատում ենք, սա 1, երկու, երեք, և այսպես ևս 7 անգամ, այսինքն ընդհանուր 10 անգամ պետք է այսպես կրճատեք։ Ահա, սիրելիներս, նայեք, այսպես կրճատում ենք անում, իրեն այսպես կլորանում է 10 անգամ, այստեղ նայում ենք, ուրեմն 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 10 անգամ այսպես երկուական գործել եմ միասին։ Հիմա ևս շարունակում ենք գործել 10 թելով սյուն։ ԵՒս մեկ անգամ էլ եմ ասում, կրկին անպայմ, 20 թելով, 20, 10 երևի ասեցի, ևս մեկ անգամ էլ եմ ասում, անպայման հաշվեք, որովհետև փապուճը հաշվել է սիրում։ Դե, ընդհանրապես գործվածքը հաշվել է սիրում, բայց փապուճի հետ կապված, եթե չեք ուզում դիմացը թեք լինի կամ ինչ-որ խնդիրներ, պարտադիր պետք է հաշվել։ Ավելի լավ է, եթե չեք ցանկանում քանդել, ինչ-որ կրճատումներ անեք, քան այդպես թողնեք, մի կողմը վատ երևա, մի կողմը ոնց որ 21 հատ լինի, մյուս կողմը 20 հատ։ Այսպես գործում ենք 20 թելով սյուն, սա ընտրել եմ ամենա հեշտ տարբերակը, բայց կան նաև բազմաթիվ այսպես փապուճներ, որոնք գոշիկից չեն տարբերվում։ Ահա, հիմա այսպես ամրացնում ենք իրար, 1, 2, 3 այստեղից, կարող ենք նաև այսպես, ահա,
Կրկին բարձրանում ենք 1, 2, 3 թելով սյուն, օղակ և կրկին գործում ենք 20 թելով սյուն, այսինքն գործում ենք մինչև այստեղ առաջին մեր կրճատումը, այ այստեղ 20 թելով սյուն ենք գործում։ Ահա, նայք, գործեցինք, հասել ենք մինչև արդեն այստեղ և հիմա պետք է անենք 5 կրճատում, այսինքն կրկին նույն գործողությունը, 1, 2, 3, 4, 5, ահա, կատարեցինք 5 կրճատում և շարունակում ենք գործել 20 թելով սյուն, այստեղ։ Նայեք, եթե դուք հանկարծ այստեղ այս մի կողմում ավելի շատ գործած լինեիք, քան այս մի կողմում, այս ձեր կրճատումը արդեն մի փոքր այս կողմից կլիներ, մեջտեղ չէր լինի։ Հիմա գործում ենք թելով սյուներ մինչև վերջ և վերադառնում։ Հիմա կրկին ամրացնում ենք իրար, բարձրանում ենք 2 օղակ և ամբողջ պտույտով գործում ենք ոչ թելով սյուն, այսպես ամբողջությամբ։ Աշխատում ենք շատ-շատ ձիգ չանենք, քանի որ ինքը կարող է արդեն ավելի ներս լինել։ Ահա, և արդեն ամրացնում ենք իրար, այսպես ես երկրորդից, ահա, և թելը կտրում ենք այստեղ։ Հիմա կանգ առնենք այստեղ և ասեմ ինչպես պետք է գործեք նաև մինչև 3 ամսեկանների համար, 3 ամսեկանների համար արդեն նախատեսված այս օղակները լինում են 70 հատ, մենք հավաքեցինք առաջինը, այդպես նորից գործում եք առաջինը, երկրորդը գործում եք, մենք գործեցինք 20 հատ, 3 ամսեկանի, այդպես ասեմ, 3 ամսեկանի դեպքում գործում եք 21 հատ թելով սյուն, կրճատում եք 14 անգամ այսպես զույգ-զույգ կրճատում եք և գործում եք 21 օղակ թելով սյուն, երրորդ շարքում կրկին գործում եք 21 թելով սյուն, կրճատում եք 7 անգամ և շարունակում եք գործել։ Այստեղ կրկին գործում եք ոչ թելով սյուներ վերևի հատվածում։ Ահա, հիմա, այստեղ հիմա մենք, երբ որ պետքա գործենք արդեն սա, 3 ամսեկանի համար մենք հիմա կհաշվենք 9 այստեղից, այս վերջին մեր կրճատածից, նայեք, հաշվում ենք 1, 2, 3, 4, այդպես 9 սա, իսկ 3 ամսեկանի համար հաշվում եք 10, այսպես հիմա հաշվենք, այս կողմը հաշվեմ, նայք հիմա այստեղ վերջացրել ենք 2, 4, 6, 8, խախտեցի, 2, 4, 6, 8 և 9, այ այստեղ այս վերևի հատվածում տեղադրում ենք մարկերը, քանի որ
սա գործել եմ արդեն այսպես, սա արդեն այստեղից պետք է սկսենք։ Դուք իմացեք, որ եթե պետք է այս կողմից սկսեք, այս կողմից արդեն գործում եք, նույն գործել է, ինչպես որ հիմա ես ցույց կտամ, եւ վերջացնում եք այս կողմից, բայց ես հիմա այս կողմից սկսեմ, քանի որ արդեն պետք է այս կողմինը լինի։ Գրքին հաշվում ենք, այստեղ բաց ենք թողնում 2 4 6 8 9 դինի 2 4 6 8 9 ահա այ այստեղից հիմա ես կգործեմ։ Ահա հիմա ուրեմն այստեղից գործում ենք, ահա բարձրանում ենք 1 2 3 օղակ եւ շարունակում ենք գործել թելով սյուներ, թելը չենք մոռանում, եւ եթե կդժվարանաք, այստեղ անպայման նշում եք 2 4 6 8 9 եւ այստեղ այսպես նշում եք անում, որ պետք է գործեք մինչեւ այդտեղ։ Հա, այսպես թելը թաքցնելով, թելը իր հետ գործելով, այդպես գործում ենք թելով սյուներ մինչև մեր մարկերը։ Ահա, արդեն հասել ենք մինչև մարկեր, հանում ենք մարկերը եւ այստեղ գործում եւս 1 թելով սյուն։ Ուրեմն, սա մենք սկսեցինք այս կողմից, եկանք մինչև այստեղ, իսկ սա այս մյուս կողմինը։ Այստեղ հատիկները հավաքում եք, գրկին սկսում եք, այսինքն նույն տեղից, հա, բայց սա նայեք, գործում ենք մինչև այստեղ, հետո պետք է հավաքենք արդեն հատիկները, իսկ այս մյուս կողմում հատիկները հավաքում եք, գործում եք թելով սյուներ եւ գալիս եք այսպես շարունակում մինչև այստեղ։ Եկ այստեղ վերջացրել եմ, բայց նույն անցքից եւս 1 հատ եմ գործել, քանի որ այստեղ պետքա ամուր լիներ։ Հիմա հավաքում եմ 18 օղակ, 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 18, ուրեմն հաշվում ենք 1 2 3 վերևից եւ 4-րդից գործում ենք թելով սյուներ։ Բոլորի միջով։ Եթե կոճակը մեծ է, 1 անց կարթեն կարող եք բաց թողնել, այստեղ միայն օղակ եք անում եւ շարունակում եք։ Եթե կոճակը ինչպես փոքր է, կարևոր չի։ Եթե ուզում եք ավելի երկար լինի, ուրեմն արդեն 18-ի փոխային 20 եք անում կամ 22, ինչպես որ դուք ցանկանաք։ Հնարավոր է, որ ցանկանում եք այդպես բարձրանա եւ պտտվի, չգիտեմ, ինչպես որ դուք կցանկանաք, բայց ստանդարտը այսպես է։ Ահա, գործում ենք մինչև այստեղ։ Ահա, գործեցինք, խանգարում են, ահա, հիմա այսպես այս անցքին ենք մտցնում, թելը վերցնում եւ ահա այսպես մի հատ օղակ ենք անում եւ թելը կտրում։ Թելերը հետո թաքցնենք, ահա այսպես։ Հիմա վերցնում ենք սպիտակ թելը։ Սպիտակ թելը մեզ մոտ այսպես 001 համարն է, նույն թելից է, 50 գրամը 125 մետր։ Հիմա գործում ենք բանդիկը, հավաքում ենք 15 օղակ, 2 3 4 5
9, 10, 11, 12, 13, 14, 15. Հաշվում ենք 1, 2, 3 եւ 4-որդից գործում ենք թելով սյուներ։ Թելով սյուները գործում ենք 3 շարք։ Այսպես գործում ենք 3 շարք սովորական, այսպես բարձրանում ենք հիմա գործը մինչև վերջ։ Ահա, հիմա բարձրանում ենք 3 օղակ եւ շարունակում երկրորդ անցքից, այսպես գրկին գործում ենք։ Եվս մեկ շարք ենք գործում, այսինքն 3 շարք պետք է լինի եւ վերադառնում ենք։ Ահա, գործեցինք 3 շարք, մնաց վերջինը։ Ահա, հիմա բարձրանում ենք 1 օղակ եւ ամբողջ պտույտով այսպես գործում ենք ոչ թելով սյուներ։ Այստեղ հնարավորինս որտեղ որ տեսնում եք հնարավոր այսպես գործել։ Այսպես շատ հեռու-հեռու չանեք, շատ մոտիկ չանեք, որպեսզի շատ հավաքվի։ Որտեղ տեսնում եք, որտեղ հնարավոր է։ Իսկ անկյուններում գործում եք 2 ոչ թելով սյուն։ Եվ շարունակում եք այսպես։ Այստեղ արդեն հեշտ է եւ այսպես մինչեւ այստեղ։ Ահա, այսպես գործում եք։ Թելը կտրում ենք։ Կարելի է նաև մի անգամից թաքցնել։ Կարող եք նաև ասեղով թաքցնել, կարող եք հելունով, ինչպես որ ձեզ հարմար է։ Հիմա ես թաքցնեմ այս թելը։ Ահա, այսպես թաքցնում եք, կտրում եք մոտավորապես 30 սանտիմ, 30-ից 40 ոչ ավել թել, այսպես երկու տակ եք անում։ Սա նաեք այսպես ուղիղ հատվածն է, որ գործել ենք, այսպես իրեն ծալում ենք այս հատվածները, նաեք ով գիտեր թող գրի։ Այսպես մտցնում եք, ծալում, անցկացնում եք սրա միջով, սա ամուր պահում եք եւ սա այսպես լավ ձգում, իրան շրջում եք, եք։ Հիմա ես ինչպես միշտ մի փոքր այս կողմ անում կողմ եմ անում, Նիհարևանի կատուն է, կավ կատուներն էլ թելեր շատ են սիրում։ Հիմա այսպես հետևի կողմից նայեք թելերը, մեկ թելը այսպես եք բերում, մյուսը այսպես, եւ այստեղ կապում եք ետևամասում։ Մեկ եւ երկու։ Սա եղավ մեր բանդիկ, այսպես։ Ինչպես եմ ես ամրացրել բանտիկը, ուրեմն այստեղ մեջ տեղը երկու թելը մի անգամից այսպես վերցրել եմ, ահա, այսպես, այսպես պտտացրել եմ իր վրայով։ Մի փոքր ես իմացոց տամ, մի քիչ
անհարմար կլինի այստեղ կրկին անել, եւ այս հետևից, այս հատվածից, նայեք, այսպես թելերն անցկացրել եմ դեպի ետևամաս։ Մի քիչ դժվար է այս պահը բարակե հելունը, պետք է հաս լինի, կամ նաեւ կարող եք ասեղով անել։ Ահա, հիմա ես մի փոքր ցույց տամ։ Ետևամասը մեկ թելը անցկացրել եմ այսպես կողքից, ինչ որ մի թելի արանքից, այսպես մեկը կապել եմ կրկին, լավ ձիգ, երկրորդն էլ, այսպես այս հատվածից հանել եմ այս երկուսը, ավելի շուտ երևի թե հանում եք, ահա այսպես, եւ թաքցնում եք այս հատվածում, մեկը մեկ ուղղությամբ, մյուսը մյուս, պետք է իրար հետ չանցկացնեք, այսպես թելերի արանքից, եւ այս մյուսը, ես կրկին կապել եմ, այսպես կարելի ավելի մոտ անել, ճիշտ է տարիքի երեխան դժվար սա քաշի, բայց պետք է հնարավորինս զգույշ լինել, եւ կտրում եք, և այստեղ արդեն կարում ենք կոճակը, և վերջ, պատրաստ է արդեն այսպես կոճակը, ինձ մոտ սա էր, ես երևի հետո կփոխեմ կամ տեսնենք, սորական ասեղ թելով, անցկացնում եք այսպես դիմացով, որպեսի հետևը կարչեր թելը չերևա, ես ինչպես եմ կարել, հիմա դա ցույց տամ, այսպես ես ճիշտ ասած սիրում եմ կոճակը մի քիչ թիթիզավարի կարել, այդպես կարելի ասել, այսպես քառակուսիներով չեմ կարում, հիմա ոնց որ եղևնիներ լինի, այսինքն 3 անցքից մշտապես հանում եմ ներքևից, այսպես ներքևից մցնում, այսպես 3 անցքից, նայեք, 3 անցքից մցնում եմ եւ ներքևից հանում, քիչ տատիկական է մնացել երևի այն 4 հատանոցը, երևի դրանից է, ահա, եւ անգամ էլ, եւ վերջ, նայեք ինչպես եղավ, այստեղ ետևամասում ամրակար ենք անում, եվս երկրորդը, և այսպես թելը հանում ենք դեպի դուրս, նաց կարծում եմ բոլորդ էլ գիտեք,
ինչպես կարել կոճակ, չնայած շատերին գիտեմ, որ տեղյակ չեն ինչպես են կարում։ Եվ այսպես այս անցքերից որևից է մեկից, երկրորդից օրինակ, ահա կոճակը ինձ մոտ փոքր է, դրա համար այսպես հեշտությամբ 1-2 անգամ մտցնելուց արդեն վերջ։ Այս թելն էլ ընդթակցնում եւ կարծում եմ կկարողանաք ինքնուրույն գործել։ Ահա, այսօր այսքանը, սա է ուզում ձեզ ցույց տալ, եւ նաեւ կարծում եմ կլինեն կրկին էլի տեսանյութներ փապուչների վերաբերյալ։ Հիմա մի քիչ ավելի ազատ եմ այն աշխատանքով, երևի թե չեմ զբաղվի, կզբաղվեմ գործելով։ Այսօր այսքանը, գործեք եւ ձեր գործածները անպայման ինձ ուղարկեք, տեսնեմ ինչպես է ձեզ մոտ տացվել։ Եթե հարցեր կառաջանան, կարող եք ինձ գրել, սիրով կօգնեմ ձեզ։ Բակա։